Դինոտ Պինդա քաղաքում այլևս ջրի խնդիր չի լինի, վերջին տարիներին քաղաքում սրված ջրի հիմնախնդիրը վերջապես կլուծվի։ Հեշտ է այդ եկող ջուրն ուր որ է կհասնի քաղաք և բնակիչներն այս հետ բավարար չափով ջուր կստանան։ Այս հեշտիայից գալող ջուրը, քաղաք գալող ջուրը այս ցանկը չէր աշխատի եւ այսօր արդեն ինչպես տեսնում եք հասել է ջուրը քաղաք։ Իհարկե այսօր կեղտոտ է հենց ջրի որակը, մակրված չէ, մի երկու օրից կմեծվի համապատասխան բասեինի մեջ եւ մեր քաղաքի բնակիչների կարող եմ ասել 60-70% ջրի ուրեմն դեպետը կավելանա եւ հուսով եմ, որ մեր պրոբլեմը ահագին չափով կքչանա։ Ջրամատակարարման ցանցը 2 օր առաջ հանձնվել շահագործման, ջուրն երևի արդեն մաքուր է, համապատասխան մասնագետների կողմից ջրի որակն ու ցանցի աշխատանքն էլ ստուգված է։ Ի ուրախություն մեր ազգաբնակչության, քաղաքի Դինոս Պինդայի քաղաքի բնակչության, ասեմ, որ երկար տարիների կարելի ասել մեր հիմնական պահանջը Դինոս Պինդայի ջրի հանդեպ այսօր իրականություն է դարձել, ինչպես տեսնում եք, հեշտիայից եկող ուրեմն ջրամատակարարման ցանցը այսօր հասել է կենտրոնական բասեին, որտեղից պետք է ուրեմն հասցվի քաղաքին։ Ասեմ, որ այս պրոյեկտ անցած տարի ուրեմն հաստատեցինք մենք, գումար նախատեսեցինք մղիշների եւ ցանցը ստեղծելու համար եւ այսօր արդեն տեսնում եք արդյունքը։ Այնպես որ եւս մի անգամ շնորհավորում եմ մեր քաղաքի բնակչության, որտեղ սա մեծ բան է, մոտավորապես 30-35% ամբողջ ջրի ծավալը քաղաքի մակարդակով հնարավորություն է տվում, որ ավելանա։ Պարզապես իմ խնդրանքս է, չի նշանակում, որ այսօր ջուրը շատացել է, մենք պետք է անխնա օգտագործենք։ Խնդրում եմ մեր ազգաբնակչության, որպեսզի չափավոր օգտագործեն։ Նաեւ ասեմ, այս ծրագրով շատ է հետաքրքրված նաև մեր պատգամավոր պարոն Մկրանը, որ անդամ ժողովրդի բողոքով մտնում էին ուրեմն պատգամավորի մոտ, մենք այդ ականատես ենք եղել այդպիսի տարբեր ուրեմն բողոքների ժամանակ, դե բնականաբար նրանք ճիշտ են, եւ այսօր այդ իրենց բողոքները կարելի ասել մեր միջոցով, Տիկին Մոսայանի միջոցով, ամբողջ մունիցիպալիտետի ակտիվ միջոցով այսօր իրականություն է դարձել եւ այսօր ունենք ինչ որ մենք ուզում ենք։ Խմելու ջրի համակարգի վերականգնման հարցը, ինչպես նշված, նախորդ տարի շրջանի վերադասի համատեղ քննարկմամբ ընդունվեց։ Ջրատարի կառուցմանը քաղաքի բնակիչներն անհամբերությամբ էին սպասում։ Այսօր արդեն խնդիր լուծված, համակարգը վերակառուցված, քաղաքը ջրով ապահովված։ 200 տրվա ջուր եկա գալու։